400 բնակիչ ունեցող Լոռու մարզի Ուրասար համայնքի խմելու ջրի ցանցը շարքից դուրս եկած է, եւ համայնքի ղեկավար Արտակ Կիրակոսյանի խոսքով այլևս շահագործման ենթակա չէ։ Իսկ ոռոգման ցանց 119 տնտեսություն ունեցող համայնքը առհասարակ չունի։ Ստացվում է, որ բնակիչները ոչ այգիները, ոչ էլ առավել եւս հողատարածքները չեն կարող ջրել։ Բերքատվությունը կախված է անձրևներից, իսկ 21-րդ դարին համապատասխան կենցաղ ունենալու մասին խոսք գնալ անգամ չի կարող։ Ուրասարում կա նաև ճանապարհների խնդիր, համայնք տանող ճանապարհներն էլ, ներհամայնքային ճանապարհներն էլ վաղուց շարքից դուրս են եկել։ Սակայն համայնքապետի համոզմամբ այդ խնդիրները երկրորդական են։ Համայնքն անգամ գազաֆիկացված չէ։ Արջևում ձմեռ է, բնակիչներն այս տարի էլ տները գջերության փայտով կամ հոսանքով։ Գյուղում չկա նախակրթարան, չնայած այն բանին, որ նախակրթարան հաճախելու տարիքի երեխաների թիվը բավականին մեծ է։ Մշակույթի տունը անմխիթար վիճակում է, այն անգամ կահավորված չէ։ Միակ լուսավոր կետն այն է, որ համայնքում արտագաղթի ցուցանիշները բարձր չեն։ Ընդհակառակը վերջին տարիներին բնակչության զգալի աճ է գրանցվել։ Անի Հարությունյան, Մոլորակ,